Բարի օր բոլորին։ Ստացել եմ հերթական պատվերս։ Այս մեկը փոստով էր եկել, իսկ հաջորդները Օնեքս ընկերությունն է բերելու։ Անեմ ցույց տամ, թե ինչ եմ գնել։ Այս կրեմը շատ օգտակար դեմքի խնամքի, մաշկի փափկեցնող, ինքը շատ անուշ վարդի բույրով կրեմ է ու շատ ընտիր։ Տեսնում եք, ինքը 70 գրամ է։ Պատվերներ անելուց անպայման թերթեք և նայեք իրենց գրամներով։ Կարող է նկարի վրա մեծ ամանով տեսնեք, բայց ինքը այդքան էլ մեծ չի։ Սա 70 գրամն է, կա 30 գրամը նաև։ Եվ ամանի սպունգներ, որակով են, շատ լավն են։ Մնացած սպունգները ուրիշ փաթեթով է գալու, սեղանի կտորը, փոշիների շոր նաև շատ լավն է, ընտիր։ Սիրելիներս, երբ որ հաջորդ փաթեթներ եկավ, էլի ցույց կտամ, կմիացնեմ այս պատվերին։ Շատ լավն էր։ Դե ինչ, այսքանն էին, այս երկու պատվերն էին այսօրվանը։ Դե մինչև նոր հանդիպում, հաջորդ պատվերի ժամանակ, սիրելիներս, առայժմս։ Նորից բարի օր, սիրելիներս։ Այս ապրանքը ցույց էի տվել արդեն, իր հաջորդ օրը արդեն եկավ հաջորդ պատվերներս։ Հիմա հերթով ցույց տամ։ Այս սրանք արդեն Օնեքս ընկերությունն էր բերել, իսկ այն պատվերս փոստով էր, արդեն ասել եմ։ Տեսեք, որքան հարմարավետ ձմեռային, աշնանային, իրենք և հողաթափեր, և կարող ենք տան մեջ հագնել, և դրսում, ինքը շատ հարմարավետ ու տաք է։ Տեսեք։ Սա է, այստեղ կոշիկները, որ շատ դուրս եկավ իր որակապես։ Իրենք զամշից են, զամշից կոշիկներ են, փափուկ ինքը շատ իր կտորը։ Սա այստեղ, հաջորդը, այս պատվերի մեջ միայն այս տրիկոն դուրս չի եկել, իր կտորը շատ լավն է, փափուկ է, այ այս ոտքերի հատվածը, տեսեք, այս մասը, տեսեք, կարած չի ինքը, մենք պետք է կարենք, բայց ինքը շատ փափուկ, տաք կտոր է, այս մասը, բայց այս իր ոտքերի այս հատվածը, իսկ իր որակը շատ լավն է և չափսերն է, չափսի եկել է, ինչ չափս որ նշել եմ, ձեզ էլի եմ ցույց տվել, որ մի համար մեծ եմ ես պատվիրում, բայց դա ոչ բոլոր ապրանքներին է վերաբերվում։ Մի ապրանք մեծ եմ պատվիրում, որպեսզի ինքը, ասենք, հենց այս ժիլետը ես պատվիրել եմ 4XL-ը, որ 3XL-ն է գալու։ Գիտեմ, բայց ոչ բոլոր շորերին է վերաբերվում, սիրելիներս, պետք է իր չափսերի դաշտում դուք նայեք ձեր գոտկատեղը, գոտկատեղի չափը, որպեսզի ճիշտ չափսերով պատվիրեք։ Այս ժիլետը, ես ճիշտն ասած սևն էի ուզում, բայց որ տեսա սա զեղչով էր, զեղչված էր, դրա համար, այ տեսեք, 4X-ն եմ պատվիրել, բայց 3XX-ն է եկել, նայեք։ Իսկ որ 3X-ը պատվիրեք, 2XL-ն է գալու։ Ինքը շատ տոք, ձմեռային, փափուկ։ Տեսեք, որքան է ինքը փափուկ։ Սա շատ լավն էր, շատ հավանեցի այս ժիլետին։ Սա դնենք այս կողմ, իսկ սրանք էլի ամանի սպունգներ են, իրենք 11 սանտի է և 3 սանտի իր հաստությունը, իրենք շատ լավն են որակով։ Այս տեսակը և այս տեսակը ավելի լավն է, սրանք տեսեք, ինքը մելի նման է, ինքը թավաներ լվանալու, տեսնում եք ինչ հաստ է, թավաներ նաև լվանալու համար է, փայլեցնելու։ Սրանք և որ ասում էի, փոշիների շոր, սեղանները սրբելու շոր, իրենք շատ լավն են։ 30 սանտին է, տեսեք ինչ փափուկ և շուտ մաքրվող կտոր են իրենք։ Սա և սա է, կարծեմ 28 տներ։ Սա 30 սանտիմետրն էր, սա մի փոքր փոքր էր ավելի նրանից։ Շատ հարմարավետ, ինքը տանը օգտագործելու շատ հարմարավետ կտորներ են իրենք։ Սա է այստեղ, սիրելիներս։ Մեկ ապրանք, մեկ ապրանքը չի եկել, այս ապրանքը բաժանվել է երկու մասի։ Հիմա ցույց տամ մոտի։ Այդ մի ապրանքը կոտրվող է, առանձին փաթեթի մեջ են դրել, հուսով եմ այսօր կգա, Ոնեքս ընկերությունն է էլի բերելու։ Այդ ապրանքն է վերջում, էլի կկցեմ այս ապրանքին և մի տեսանյութ կանեմ, սիրելիներս։ Աշնանային շատ զեղչեր կա, դուք էլ օգտվեք, այդ կուպոններից որ օգտվեք, այդ դաշտը շատ էժան ապրանքներ կգնեք։ Սիրելիներս, ինձանից հարցրել եք գները, գները տարբերվում են։ Հենց այսօր, օրինակ, այս կոշիկները ես գնել եմ 6000 դրամ չկար։ Այդ գնին եմ գնել ու զեղչված, իսկ հաջորդ օրը կարող է ավելի թանկանա կամ ավելի էժանանա։ Այդ տվյալ օրվա գները փոփոխվում են։ Նույնը վերաբերվում է այս բոլոր ապրանքներին։ Կարող է ավելի հաջորդ օրը ավելի էժան լինի, կարող է ավելի թանկ լինի, դրա համար ես գները չեմ նշում։ Ահա, սիրելիներս, այսքանը այն մի ապրանքն է, որ կա, էլի ցույց կտամ, կրեմ եմ պատվիրել, կրեմ մաշկի խնամքի, սա ևս էլի խոնավեցնող, ցույց եմ տվել արդեն։ Դե ինչ, այսքանն էին, սպասենք հաջորդ պատվերներին։ Դե շնորհակալ եմ, որ ուշադիր հետևում եք և այս վերջի տեսանյութերս շատ լավ դիտումներ է ունեցել։ Էլի եմ ասել, հարցերի դեպքում դիմեք, կարծեմ մեկ հարց կար, որ չէի պատասխանել դեռ, բայց կպատասխանեմ ուղղակի ժամանակի առումով, սիրելիներս։ Գրել էիք, որ 8000 դրամի պետք է լինի, որ պատվեր կատարենք, այո, 8000 դրամը պետք է լինի, որ պատվերը գրանցվի։ Եվ ինչ հարցեր, կարծեմ, ինչ հարցեր տված։ Հա, նշված էր, որ ինչ ձևի գնում կատարեմ, ինչպես կատարեմ գնում, այստեղ վերևի հատվածում կնշեմ հետևորդուհուս մեկնաբանությունը կնշեմ այս կողմի վրա և ասեմ, որ բանկի քարտ պետք է կցեք, օրինակ իմը Արշին բանկի է, քարտ պետք է կցեք և ամեն քարտով չի լինում։ Այդ քարտը պետք է կցեք Թեմուի վրա, Եվ այդ քարտով գնում կատարեք։ Այս Թեմուն Wildberries-ի նման չէ։ Wildberries-ը, օրինակ, գալիս է ապրանքը, կարող ես մեկ շաբաթ հետո վճարես, իսկ Թեմուով այդպես չէ, պետք է միանգամից վճարես, որպեսզի գնումդ, պատվերդ կատարվի, որ գնումներդ կատարես։ Սիրելիներս, հուսով եմ պարզ բացատրեցի, շատ հեշտ է և բոլորն էլ կարող են անել, որ դարձնեք ձեր այդ Թեմուի կարգավորումների հատվածը, դարձնեք հայերեն, շատ պարզ կարող եք արդեն ձեր գնումները կատարեք։ Դե ինչ, այսօր այսքանը, եթե մինչև օրվա վերջ մյուս պատվերը եկավ, էլի կկցեմ այս պատվերին։ Մեկ իր է, ասեցի, մեկ կրեմ է ինքը, դրա համար կոտրվող է, այս ապրանքի հետ չէին դրի, առանձին փաթեթ էին դրել։ Դե լավ, ցտեսություն, սիրելիներս։ Ահա այդ փաթեթի մեջ ներառում է, սա առանձին էին ուղարկել, ինքը որ կոտրվող է, առանձին են ուղարկում։ Այս կրեմն է մաշկի, խնամքի, փափկեցնող, ինքը դեղցի բույրով է, շատ անուշ բույր ունի։ Մի հատ է բացեմ։